Եվ այսպես ուշադրություն նրա տապ տեղեկատվություն։ Ադրբեջանը արդեն սկսել է գործընթացը, որով իրենք պատրաստվում են ռուսներին դուրս հանել Լեռնային Ղարաբաղից։ Ռուսներն էլ, մասնավորապես ռուս գեներալները, քաղաքային իշխանությունը, ասում են հետևյալը. «Մենք այսքան զենք ու զորք ենք բերել Ղարաբաղ, որ Ադրբեջանը որոշի, որ մեզ պետք է այստեղից հանի, այն դեպքում, որ մենք եկել ենք նույն հաջողությամբ նաև ադրբեջանցիներին պաշտպանելու համար, որովհետև ինչ գիտես, ինչ որ հայ Լեռնային Ղարաբաղում չի պլանավորում վրեժ, ռևանշ ադրբեջանցիներից ու չի պատրաստվում արձակվել ինչ որ ադրբեջանական համայնքի վրա, որ այսօր եկել ստեղծում եք Լեռնային Ղարաբաղում»։ Փաստացի ռուսները պաշտպանում են ոչ միայն հայերին, պաշտպանում են նաև ադրբեջանցիներին։ Հիմնականում իրենց պահվածքով ավելի շատ իրենք ադրբեջանամետ որոշումներ են կայացնում մինչև հիմա։ Կարծես թե եկել են մի տարածք, որ ադրբեջանական էր, հայերը վերցրել են, հիմա էլ ադրբեջանական է, բայց ինչ որ տարածքում էլ ապրում են հայեր, որոնք շուտով պետք է այդտեղից հեռանան, և ռուսները ժամանակավոր պահում են այդ հայերի անվտանգությունը։ Ռուսները ես են ուզում ասել իրենց պահվածքով, ռուսների պահվածքը ոչ միայն խաղաղապահ գործնեության ընթացքում, այլ նաև քաղաքական գործիչների ելույթները, գեներալների խոսքերը պարզ դառնում մի բան, որ իրենք մեզ իսկապես դաշնակից պետություն չեն կարող լինել։ Հնարավոր է ինչ որ տեղտնտեսական կապ, հնարավորություններ, այնտեղ շատ հայ կա, գործարարներ կան հայ, որ Հայաստանին օգնում են, բայց որ նկատի առնենք այն, որ ռուսները հայերի համար Ադրբեջանի ոտքը կտրորեն, չէ, բայց այսօր Ադրբեջանը արդեն սկսել այդ գործընթացինքը, ասելու է, չէ, մենք դեմ ենք ռուսներին, թող վերկենան, գնան այստեղից։ Եվ եթե մեկը դեմ եղավ, պայմանագիրը կարող է չեղյալ համարվել, այսինքն ռուսները որ եկել էին, իրենց առաքելությունը 5 տարվա ժամկետով է, այդ 5 տարին կլռանա, կթողնեն կգնան, որովհետև կողմերից մեկը, այս դեպքում Ադրբեջանը, դեմ է։ Եվ ինչ է անելու Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Պատկերացնում եք, Ղարաբաղը բանակ ունենալու իրավունք չունի, զրկեցին այդ իրավունքից։ Ռուսը հանեց զորքը, գնաց, մնացին Ղարաբաղցիները ու ադրբեջանական զորքը։ Ղարաբաղն էլ զորք չունի, ոչ էլ զենք ունի, եւ ոչ էլ թողնում են, որ Հայաստանը զորքով կամ զենքով աջակցի, եթե նույնիսկ կարողանա Հայաստանը ինչ որ տեղ զենք մտցնել Լեռնային Ղարաբաղ, ինքը չի կարող տեխնիկա մտցնել, ինքը չի կարող անել այն, ինչ պահանջվում է։ Եվ փաստացի սա դառնում է մի մեծ խնդիր, այսինքն Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունը ապրելու ադրբեջանցի զինվորի կողքին դեմ առ դեմ առանց զենք։ Ուսա կազմակերպել են նոյեմբերի 9-ի պայմանագիրը ստորագրողները, Հայաստանը, Ռուսաստանն ու Ադրբեջանը, այդ Հայաստանի ղեկավարությունը չէր մտածում, բա 5 տարի հետո ինչ ա լինելու։ Ինքը մտածում էր, որ սա մի քանի ամսվա մեջ Ղարաբաղի հարցը տեղն են գցելու, որ էլ ռուսների կարիքն էլ չլինի 5 տարի հետո։ Եվ մենք հասկանում ենք, որ այստեղ մեզ ուղղակի ինչ թելադրել են, մենք դա էլ արել ենք։ Ասել են 5 տարով են ռուսները գալիս, որովհետև Ադրբեջանը դժվար թե 5 տարուց ավելի ժամկետով ռուսներին թողներ, որ ոտք դնեին Լեռնային Ղարաբաղ, ու Ադրբեջանը համաձայնվել է միայն 5 տարվա։ Այսօր էլ արդեն ժամանակը մոտենում է ավարտին, քիչ-քիչ ադրբեջանցները արդեն մտածում են, թե ինչ պետք է անեն, երբ ռուսները այդտեղից հեռանան։ Շատերը ասում են, որ կլինի պատերազմ, բայց պատերազմ որտեղից է լինելու։ Ռուսները հեռացան, ճանապարհը, Լաչինի միջանց կոչվող հատվածը կփակվի, կմնան ղարաբաղցիները շրջափակման մեջ, այդ ինչ պատերազմ է լինելու։ Միակողմանի պատերազմ, այսինքն Ադրբեջանն է մենակ կրակել, ու այդ պատերազմ չի, այդ արդեն ցեղասպանություն է։ Եվ մենք պետք է փնտրենք տարբերակներ դրանից խուսափելու համար։ Եվ այսպես ուշադրություն, Սամվել Կարապետյանը Ռուսաստանի Դաշնությունից ժամանել է Երևան, և նա այժմ հանդիպում է Փաշինյանի հետ, քննարկվել է Հայաստանում տիրող տնտեսական վիճակը, իշխանությունների գործողությունները և Տաշիր գրուպի ներդրումները Հայաստանում։ Իրականում դեռևս ինչ որ ժամանակ առաջ հայտնվեց համացանցում տեղեկություն, որ Սամվել Կարապետյանը չի եկել և չի հանդիպել Փաշինյանին, որտեղ պետք է ներկայացվեր պետական բյուջեի ծախսերը։
Եվ ասացին, որ Կարապետյանի ու իշխանությունների հարաբերությունները լարված են եւ այլն, մի խոսքով այսօր պարզ դարձավ, որ դա այդպես չէ եւ Կարապետյանը իրականում քաղաքականության մեջ գտնվող մարդ չէ, իր համար նշանակություն չունի ով ուզում ա լինի, բայց ինքը մի անգամ ասել ա, որ բոլոր յետել ունեցել ա լավ հարաբերություններ, նրան հարց են տվել նույնիսկ Քոչարյանի վերաբերյալ, ասել է, որ ինքը ունի ընկերական հարաբերություններ բոլորի հետ, այդ թվում նաև Ռոբերտ Քոչարյանի, եւ իր համար քաղաքականությունը չի կարող դառնալ բաժանումների առիթ, այսինքն մարդը չի ցանկանում վարկաբեկել ոչ Քոչարյանին, ոչ Սերժին, ոչ էլ Փաշինյանին։ Ուսա իրական այսօրվա ամենապարզ դեմքերից է, որ եթե զբաղվում ես բիզնեսով, պետք չի քծնես իշխանությանը կամ անդիմությանը, որ քո գործերը առաջ գնան։ Ամենայն դեպս Կարապետյանը այդ մարդը չէ, որ քծնի իշխանություններին, եթե չլինի իհարկե հակառակը, բայց նաև տեսնում ենք ներդրումային լուրջ ծրագրեր, այս Հայաստանի եւ Տաշիր գրուպի համագործակցությունը երկար տարիներ տվել է իր արդյունքը, չնայած նրան, որ կան բաներ, որոնք անհասկանալի է դառնում ժողովրդի համար, եւ այդ բաները ոչ թե հիմա են տեղի ունենում, այլ եղել են նախկինում։ Ինչ վերաբերվում է տնտեսական աճին, Փաշինյանը շեշտեց հետեւյալը, որ 2023 թվականի հունվարի 1-ից կբարձրանան կենսաթոշակները, նպաստները եւ աշխատավարձները, այսինքն նվազագույն աշխատավարձը, եւ գրեթե ամեն տարի մենք նկատում ենք տվյալ ֆինանսների բարձրացում, մանավանդ կենսաթոշակների մասով ամեն տարի դրանք բարձրացվում են իշխանությունների կողմից, եւ սա է տնտեսական կարևոր արձանագրումը, որ երկրում բանը փոխվել միայն այս առումով, բայց նաեւ կան բաներ, որոնք ոչ կասկածելի են դառնում ժողովրդի համար, թե ինչպես են իշխանության անդամներից ոմանք Փաշինյանից թաքուն հարստանում ձեռք բերում տներ ու տարածքներ, սա արդեն կասկածելի է, եւ հույս ունենք, որ հատուկ մարմինները կզբաղվեն սրանով, որպեսզի հանկարծ այնպես չստացվի, որ Փաշինյանը ինչ-որտեղ դրատվության առջև խոսում ա, որիշ որդին բանվոր է աշխատում, ստացվի այնպես, որ $1,000 կամ $2,000 պետական պաշտոնյան, որ ամսական ստանում այդքան, ինչ-որ չափով էլ նաև պարգևավճար, ձեռք ա բերում մի քանի $100,000-անոց գույք, եւ դա գրանցում ա որպես իր օրինակ կնոջ կամ ամուսնու անունով, եւ հետեւաբար դրա վերաբերյալ քննություն չի կարող տարվել, մեծ նոր օրենքներով նաև օրենքը թույլ է տալիս ապօրինի հարստացման հիմքով բռնագանձել նաև պետական նախկին կամ ներկա պաշտոնյայի ընտանիքին պատկանող գույքը, ունեցվածքը, եւ այս նոր օրենքի շրջանակներում արդեն շատ մարդիկ հայտնվել են իսկապես փակուղու առջև, կորցնում են իրենց դղյակները, եւ դատավորները արդեն սկսել են դուրս որոշումներ կայացնել այս առումով, ամբողջ ազգությամբ մարդիկ կորցնում են իրենց ձեռք բերած ապօրինի հարստություն։